Եկ ընդհանրապես մշակույթի համար ամենակարևորը հենց այդ մեդիան է, որ դուք ասում եք, մամուլը, տապագիր մամուլը, նաև հեռուստատեսությունը, ժամանակակից բոլոր միջոցները, ինֆորմացիոն ասեմ միջազգային տերմինով, գրականությունը ընդհանրապես ստեղծվում է նախ եւ առաջ մամուլի մեջ, այդ մեդիայի մեջ. Որովհետև դա է անմիջապես արձագանքում երդարցիների նորերին։ Ասենք, եթե հիմա գիրք եմ գրում, կամ բանաստեղծություններ եմ գրում, պետք է որ դա մամուլում երևա։ Միանգամից օպերատիվ ձևով։ Թե չէ, եթե գիրքը սպասեմ, կարող եմ 2 տարի տևի, բայց կարող է հնանա, չէ՞, կոգերացա։ Գիտեք, այս շատ կարևոր գործ ունի, շատ կարևոր գործ ունի այդ մեդիան։ Որովհետև սխալ մեկնաբանությունը, սխալ ներկայացումը կարող ավելի վնասեր գործեն։ Հիմա իմ կարծիքով մեր ամենամեծ հարցավորն է մեր ժողովրդի համար գեղարվեստական ճաշակի կարծես թե բացակայությունը լինի։ Չափազանց ցածր մակարդակի ճաշակ, երբ շատ ցածր, այն ինչ որ ներկայացնում է հերոսատեսությունը, դա ամենևին էլ մեր կուլտուրայի, մեր մշակույթի իսկական դեմքը ցույց չի տալիս։ Ճաշակը բարձր չի, պետք է մարդկանց օգնել, ժողովրդին պետք է օգնել պարզապես, բայց նրանք կարող են լավ գործ անել, կարող են վատ գործ անել, կարող են օգնել մարդկանց, կարող են վնասել մարդկանց, ինչպես ասում են, Միրիշկին ինչպես ասում, մի վնասիր, կարող են վնասել։ Կես ռեկատվությունը ժամանակակից ընդհանրապես մարդկության խարազանն է, այսպես ասած, պրոբլեմն է մարդկության։ Ամբողջ աշխարհը, մին Հայաստանում չէ, ամբողջ աշխարհը լսված է կեղծ տեղեկատվում, ում խելքին ինչ փչես, ուսում է նա, ազատությունը տրված, ինչ ուզում ես արա։ Եթե ես ասեմ, ինչպիսին պիտի լինի ժամանակակից մեդիան, դա իմ կարծիքը կլինի, իմ ցանկությունը կլինի, բայց իրականում ինչպես կլինի, ես չգիտեմ, բայց ես կուզեմ, որ դա լինի շատ զարգացած, բանիմաց, տեղեկացված, և իր աշխարհայացք ունեցող, իր չափանիշներ ունեցող, բան պետք է լինի։ Իմանաս, հիմա ինչ պետք է տալ, ինչ պետք է չտալ, օպերատիվ պետք է լինի, բայց ամեն ինչ պահելով, ժամանակակից մարդ, ոչ թե ռեյտինգի համար աշխատել, այլ պետք է աշխատել համին մշակույթի, տարբեր բաները, ինչպիսին պետք է, այդպիսին, որ պրոֆեսիոնալ, մասնագիտական, զարգացում ունեցող մարդիկ պետք է զբաղվեն դրանով։ Գրականության մասին ես խոսում, պետք է գրականությունն իմանա այդ մարդը։ Չեմ ասում գրականագետ պետք է դառնա, բայց պետք է տեղեկություն ունենա։ Մեդիան պետք է իր աշխարհայացքը ունենա։ Աշխարհայացքը ոչ փիլիսոփայական աշխարհայացք, այլ հասարակության մեջ ինչ է ուզում ասել,